Փաշինյանը կարող է իրական խաղաղություն բերել։ Երբեք։ Ինչի՞։ Որտեղ այսքան խեղճումն է։ Ոչ։ Հաստա հենց։ Ոչ։ Ինչու՞։ Ոչ, չի կարող։ Ինքը խաղաղություն չի բերել։ Խաղաղություն մենակ կբերի այն դեպքում, երբ որ հողերը տա իրանը, թուրքերին, ահա գինով։ Ընդհանրապես այդ բոլորը կապված է աշխարհ միջազգային դրությունների հետ, էլի մենակ իրանցով, աշխարհը լրիվ խառնվել են, ասենք, այդպես պատերազմները բոլոր տեղերը, ասենք չեմ ասում, ոնց կլինի։ Իրական խաղաղություն կլինի, Փաշինյանը չլինի, ով ուզում ա լինի, կլինի իրական խաղաղություն, եթե մեծ տերությունները չխանգարեն։ Ասենք, հիմա հենց է դառնում, որ ամեն մեկ իր շահի համար է։ Ну, հիմնական մեծ գերտերությունները, որոնք որ, ասենք, մաքուր չեն աշխատում։